Ողջույն բոլորին, այսօր ես կանցկացնեմ իմ մայրիկի հետ հարցազրույց, թե ինչու են ընտրել ինձ համար հենց Մխիթար Սեբաստացի կրթահամալիր դպրոց։ Ողջույն, մայրիկ։ Ողջույն։ Ինչու եք հենց ինձ համար ընտրել Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը։ Քանի որ իմ եւ հայրիկի համար ավելի կարեւոր էր այն միջավայրը, որտեղ որ դու պետք է հասնենես քո ուսումն ու գիտելիքները, դրա համար մենք առավել կարեւորություն տվեցինք այս դպրոցին, որովհետեւ երբ առաջին անգամ մենք մուտք գործեցինք դպրոց, մենք այնտեղ զգացինք այն ջերմությունը, երեխաների հանդեպ այն սերն ու վերաբերմունքը ուսուցչական կազմից, որը որ մեզ համար չափանիշ էր, որպեսզի մենք արդեն ընտրեինք հենց այդ դպրոցը։ Իսկ եւ առաջին անգամ դուք գնացիք այդ դպրոց, ինչ զգացիք։ Շատ տաքուկ միջավայր էր, որտեղ բոլորը ժպտում էին, ուրախ էին, այնտեղ մեզ շատ գրավեց այն երգն ու պարը, որը որ ուսուցանում են ձեզ, ճամփորդությունների մասին իմացանք, նաև ուսման հեղինակային մեթոդին ծանոթացանք, որը մեզ ստիպեց, որպեսզի մենք վերջնական որոշում կայացնենք ու այդ դպրոցը քեզ ուղարկենք։ Արդեն չորրորդ դասարանում ես, քույրիկդ Աթինեն երկրորդ դասարանում է։ Մենք շատ-շատ սիրել ենք այս դպրոցը, մեր բոլոր սպասելիքները իրականում արդարացել են, քանի որ դուք սիրով գնում եք դպրոց, ոչ մի օր չի եղել, որ արթնանաք ու ասեք՝ չեմ ուզում այսօր դպրոց գնալ։ Դա ամենակարևորն է։ Վստահ եմ, որ գիտելիք ստանալու համար ավելի կարևոր է երեխայի մեծ ոգևորությունը դպրոց հաճախելու համար։ Երբ որ դու ավելի սիրով ես գնում դպրոց, ավելի լավ ես սովորում, ու մենք դրա արդյունքները տեսնում ենք ապրես։ Շնորհակալություն։ Մայրիկ, իսկ ինչ խորհուրդ կտաս ծնողներին։ Ծնողներին, ովքեր նոր են պատրաստվում երեխաներին դպրոց ուղարկել, խորհուրդ կտամ, որ ոչ թե ուշադրություն դարձնեն շինությանը, դպրոցի լավ տեսքին, այլ ուշադրություն դարձնեն այն միջավայրին, որտեղ որ երեխան պետք է ստանա իր ուսումը։ Սա այն միակ կարևոր խորհուրդն է, որը որ ստիպեց ինձ ընտրել հենց այս դպրոցը, որովհետև լավ դպրոցը այն է, որտեղ որ երեխային անհատական մոտեցում են ցուցաբերում, որտեղ երեխան լսված է, երեխայի ձայնը հասանելի է, երեխայի կարծիքն ամենակարևորն է։ Երևի թե այսքանը։ Իսկ ինչ եք փոխեի մեր դպրոցում։ Դպրոցում շատ բան չէի փոխի, երևի թե միակ կարևոր բանը, որ այս պահին առավել կարևորում եմ, դա դասարանի միասնական լինելն է, թեպետ դպրոցն ամեն ինչ անում է և դա արվում է ոչ միայն մի տարիքային, այլ տարատարիք երեխաների շրջանում, բայց այնուամենայնիվ կարծում եմ այսօրվա դրությամբ այդ ընկերություն գաղափարը ասվածը ամենակարևորն է։ Շատ կուզեի, որ երեխաները շատ սիրեն իրար ու մեկը մյուսին թև ու թիկունք լինեն բոլոր պարագաներում։ Շնորհակալ եմ, մայրիկ, գեղեցիկ հարցազրույցի համար։ Իսկ ձեզ ասեմ, որ ես շատ ուրախ եմ, որ իմ ծնողները հենց այս դպրոցն են ընտրել։ Ցտեսություն։